Canavar dansı gel. Canavar bas. Ben kapelo ama ne demek işkanı? Boyut kapes ne yapıyorsun? Tepemek hasta imiş. Ben yok arada çen ben o mat tepemek. Düşse de var. Yok. Ho. Ho. Yine bir hangi? Hangi fen var? Դեմս ավտո է քաշել։ Որա ճանապարհը։ Խոտն հիդրավլիկայի կարմիր լույսը վառում է, դա ֆունկցիա։ Եկա սա դուրս արի ասում եմ ստեղի։ Ճանապարհային ոստիկանություն։ Ձեզ ո՞վ է հարված է։ Ո՞վ է հարված է։ Ոստիկան։ Միրոպե։ Բայց ի՞նչ այս մի հրեք։ Ես էլ ճերման աշխատում եմ, մի խփեք։ Ճանապարհ։ Մի հրեք։ Տեսա խցիկս մոտրելու է հիմա։ Բանը դեր համար։ Դու միջացեք ես ինչ անի։ Միրոպե, բան չեմ խոսում, միրոպե։ Ես կոնը փայտ ու ինչ մարդ։ Միրոպե։ Ես կոնը վանցե, քելը քնում եմ։